Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Սարգսյան, մեր զրույցի սկզբում առաջարկում եմ գուցե ոչ այնքան հակարճ անդրադառնալ այն իրադարձություններին, որ երեք ծավալվեցին լույս խմբակցության Երևանի ավականու շուրջ։ Ձեզ համար մոտավորապես պարզ է, թե շարժառիթը ինչ էր։ Այն բացատրություններից, որոնք հնչեցրեցի Լուսավոր Հայաստանի ձեր գործընկերները, մոտավորապես այս պատկերը ստեղծվեց, որ խմբակցության մյուս երկու անդամները, որոնք ձեր կուսակցությունն են ներկայացնում, իրենց պահվածքը շատ անգամ դուր չի գալիս ձեր գործընկերոջը, և իրենց են կոչեր արվում, որ զսպեք, կարգի հրավիրեք, և իրենք չեն ուզում պատասխանատվություն ստանձնել Տեմինա Վարդանյանի և Անի Խաչատրյանի գործունեության համար։ Դե ես կոռեկտ չեմ համարում քննարկել մեր գործընկեր Լուսավոր Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի որոշումը կամ ղեկավար մարմնի որոշումը կամ քննարկման առարկա դարձնել իրենց մոտեցումները ու ենթադրությունները, այդ լրիվ իրենց իրավունքն է, կարող են այդպես համարել, կարող են տարանջատ հանդես գալ, որևէ բան չխանգարեց, որ լույս դաշինքի ձևավորվելուց հետո, երբ որ մենք ձևավորեցինք այդ դաշինքը, որը ղեկավարում էր Արտակ Զեյնալյանը, այդ դաշինքը ձևավորվել էր խորհրդարանական ընտրություններին մասնակցելու համար, բայց մենք միասին չմասնակցեցինք այդ ընտրություններին ինչ-ինչ պատճառներով, այդ առիթ չդարձավ, որ մեր հարաբերությունները դրանից փչանան կամ իրար հանդեպ թշնամանք ունենանք։ Լուսավոր Հայաստանը մեր համար գործընկեր կուսակցություն է, նույն գաղափարական դաշտում շարունակելու է այդպիսին մնալ, իսկ հարցի բուն էությունը նրանում է, որ քաղաքական դաշտը բաժանված է սևերի ու սպիտակների, ու եթե նախկինում սևերը իշխանություններն էին, սպիտակները ընդդիմությունը, հիմի հակառակ պրոցեսն է։ Բայց դուք երբեք այդ երկու երկբևեռ միայն սև ու սպիտակի կողմնակից չեք եղել, պարոն Սարգսյան։ Ես երբեք չեմ եղել, այո, ես ուղղակի իրավիճակն եմ ներկայացնում, քաղաքապետարանում տեղի ունեցածի իրավիճակի բուն արմատը ես տեսնում եմ այստեղ։ Երբ որ ընդդիմությունը ուզում է ցույց տալ, որ սպիտակը ես եմ, սևն է իշխանությունը, այստեղ այդպիսի խնդիր է առաջանում, ու երբ որ ընդդիմությունը տեսնում է, որ չէ, ժողովրդը իրեն սևի տեղ ընդունեց, ասում է, չէ, ես հետ կկանգնեմ, մենք այդպես չէինք քննադատում, մենք կառուցողական էինք, և այլ խնդիրը այս հարթությունում է, թե չէ։ Քննադատություն միշտ էլ եղել է, ընդդիմությունը միշտ էլ է տարել է, ասեմ ավելին, ընդդիմադիր ավական ու անդամները աշխատավարձ չեն ստանում, թող մեր հանրությունը իմանա։ Բայց իրենց խորհրդանշական ինչ-որ գումար կարող է փոխհատուցվել։ Իրեք, եթե իշխանության հետ լավ հարաբերություններ ունենաս, ասենք մեր աղջիկները ոչ թե կռվեն այդ իշխանության հետ, ոչ թե ջղայնացնեն, չարացնեն, հակադրվեն, այլ լավ հարաբերություններ ունենան, կարող են նաև պարգևավճարներ ստանալ, նախկին իշխանության պարագայում կարող էին նաև սրճարանների տեղ ստանալ, բայց Անի Խաչատրյանի մազերից քաշում էին միջանցքում, կռիվներ էին սարքում, այսինքն այս մարդիկ եթե ինչ-որ բանից բողոքում են այսօրվա դրությամբ քաղաքապետարանին, քաղաքապետին, իշխանություններին, բողոքում են հանրության համար, եթե այդ հանրության հետ դուր չի գալիս, մենք կարող ենք նիստ անել, մեր աղջիկներին ասել, գիտեք ինչ, արեք մի 4 նիստ, ընդհանրապես զայմի հանեք, նստեք այնքան, որ քվիարկեք, կողմեք, դեմեք, եթե մեր ժողովրդին այդ ձեռը տալիս, կամ Հայկ Մարությանին, եթե դա ձեռնատու է։ Ես Հայկ Մարությանը շատ լավ տղա է, ես չեմ ուզում, որ Հայկ Մարությանը հետագայում քաղաքականությունից դուրս գալուց հետո ունենա նույն ճակատագիրը կամ նույն կարգավիճակը, ինչը ունի, ասենք, Տարոն Մարգարյանը, որ խնդիրներ առաջանա։ Իսկ այն, ինչ որ զգուշացնում են մեր աղջիկները, կամ փորձում են զգուշացնել, այդ խնդրի լուծման համար է, որովհետև եթե դու, ասենք, գնում ես ոչ թե կրազներ, այլ կամազներ, խնդիր է առաջանալու, վաղը հարցնելու են, եթե դու սանիտեկին հանում ես ու առանց տենդերի պետական կազմակերպություն ես ստեղծում, կամ աղբի վերամշակման համար միանգամից պետական կազմակերպություն ես ստեղծում, վաղ ասելու են, ինչի ես խնդրում, տենդեր չի դրվել, մենք ազատական երկիր ենք ու մրցակցությունն է, որ խնդիր է որոշում, ինչու տենդերի չեք դրել։ Բայց մեկ անձից գնումները նույնպես, և այստեղ գլոբալ խնդիր կա, այստեղ նաև խնդիրը այնքան Հայկ Մարությանինը չի, որը խնդիրը հետագայում նման բաների չի ասնի, այստեղ նաև Նիկոլ Փաշինյանին է այդ խնդիրը ասնելու, լավ, որ պետականն այդքան լավ է,
Ինչի քաջարանը չեք պետականացնում։ Դե պետականացրեք, թող պետությունը ղեկավարի, երկրի ամենախոշոր արդյունաբերական ձեռնարկությունն է։ Էներգետիկ համակարգը, որը ամբողջությամբ այսօր տրված է օտարին, որ այսօր Հայաստանը տարածաշրջանում ամենաթանկ էլեկտրոէներգիան է արտադրում, որ այսօր ներդրող մարդը ինչի պիտի գա Հայաստանում ներդրում անի թանկ էլեկտրոէներգիայի պարագայում, երբ որ աշխատուժը Վրաստանում էլ նույն գինն ունի, Վրաստանում էլ էլեկտրոէներգիան կրկնակի անգամ էժան է, ինքը արդյունաբերական ձեռնարկություն ինչի պիտի բացի։ Այս գլոբալ խնդիր է։ Եթե ընդդիմության այս մոտեցումները իրենք նայում են որպես չարություն, կամ նայում են, որ այդ դեպքում պետք է բարձրախոս նանջատել կամ չլսել, այդ հետագայում իրենց լուրջ պրոբլեմների է բերելու։ Մենք այդ ասում ենք պետության շահերից ելնելով, մենք ուզում ենք, որ այս իշխանությունը իր գործնեության ընթացքում բարիք բերի, որ ընտրությունները լինեն իսկապես 4 տարի հետո։ Մեզ որպես կուսակցություն ձեռնատու չի, որ վաղ ընտրություններ լինեն, եւ որպես մարդ էլ ձեռնատու չի, որ վաղ ընտրություններ լինեն։ Արտահերտ ընտրությունների հավանականությունը գուցե քիչ անձանրադառնանք, բայց մինչ այդ ուզում եմ մի բան ասել։ Խնդիրը հետեւյալն է, որ որքան հետևում եմ այս կապակցությամբ անդիմախոսների փաստարկներին, հարցը այն չի, որ դուք Երևանի ավականիում քննադատում եք, հա, քաղաքային իշխանության գործունեությունը, այլ քննադատության գուցե չեմ ուզում ասել որակի, հա, անձնա այդ պիտակավորումների, ասենք այս տեսակ փաստարկների, կանաչ կնոջ շորով ձեր նկարների տակի մեկնաբանությունները կարդացեք եւ այլն, իհարկե դա հաջորդել էր քաղաքապետի այն արտահայտությունը, որ մի քանի մեկնաբանություն կարդացի, այստեղ հնչեցնելու չէ։ Այս իմաստով զուգահեռներ էր արվել անգամ Երկիր Ծիրանի աշխատավոճի մեջ, ինչպես իրենք էին աշխատում Երևանի ավականիում, այս մասին է խոսքը։ Ես նման քննադատությունը սուբյեկտիվ եմ համարում։ Ես կարծում եմ, որ եթե չափերից դուրս գալու վեճեր կան քաղաքական դաշտում, որին ես միշտ դեմ եմ եղել, եւ համարում եմ, որ այդ օրը այո, վեճ է եղել, որը կոռեկտությունից դուրս է, այդ վեճերը միշտ երկկողմանի են լինում։ Չի լինում այնպես, որ մեղավորը մի կողմը լինի։ Երբեք որևէ վեճում այդպես չի լինում։ Երկու կողմն են մեղավոր, երբ որ քաղաքապետը, որը այդտեղ նստածներից միակն է, որը քաղաքապետ է, մնացած ավականիները շատ են, բաներ կա, որ ինքն իրեն թույլ չպիտի տա։ Եթե դու ասում ես, որ գնացեք նայեք, թե ձեր նկարների տակ ինչ կոմենտներ են գրում, դե նայել հակադարձում է, ասում ես դուք նայել եք ձեր նկարների տակ, ձեզ ինչ նկարներ են դնում ու տակ ինչ կոմենտներ են գրում։ Այսինքն նախ քաղաքապետը չպիտի այդ բաներն անի։ Մենք մեր մոտ քննարկել ենք այդ հարցը եւ մենք դրանից հետեւություններ արել ենք։ Եվ բոլոր նման դեպքերում մեր մոտ այդ խոսակցությունները լինում են, որտեղ մեր կուսակցության տարեց անդամները բավականին շատ են։ Եվ այդ տարեց անդամները կոռեկտություն են սիրում, եւ այդ առումով միշտ մեր մոտ խոսակցություններ կան։ Ես կուզեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում էլ նաեւ քննարկում տեղի ունենա, եւ իրենք էլ նայեն, թե արդյոք իրենց կուսակցության անդամները իրենց կոռեկտ են պահում, թե ուղղակի իրենք միշտ հպարտ են, որ այդպիսի նախարար կամ այդպիսի քաղաքապետ ունեն։ Տեսեք, մի այսպիսի հարց էլ կար, էլի ասացիք, որ պայմանավորվածություն կար բանի հետ կապված, որ պետք է ավելի կոռեկտություն լինել։ Այ ես ինչքան հետևեցի երեք խմբակցության ղեկավարի Դավիթ Խաժակյանի հարցազրույցներից, ասում է անընդհատ պայմանավորվածություններ լինում են այն մասին, որ պետք է զսպվածություն ցուցաբերել, բայց գալիս են ավական ու նիստին եւ ամեն ինչ կրկնվում է նորից։ Այս պայմաններում խմբակցության ընդհանուր աշխատանքը ինչպես եք դուք պատկերացնում։ Գիտեք, ես կարծում եմ, որ եթե խմբակցության աշխատանքը, խմբակցության ղեկավարը կամ տվյալ դաշինքի մաս կազմող մի կուսակցությունը համարում է, որ կառավարելի չի, կարող են առանձին աշխատել, դա շատ ավելի արդյունավետ կլինի։ Հանրապետության կուսակցությունը պատասխան կտա հանրապետության կուսակցության անդամների համար, Լուսավոր Հայաստանն է, Լուսավոր Հայաստանը։ Ես որևէ դժբախտություն այստեղ չեմ տեսնում, դրա համար ի սկզբանե ասացի, որ դժբախտություն չտեսա էլ, երբ որ լույս դաշինքը որպես դաշինք չմասնակցեց խորհրդարանական ընտրություններին, որը ձևավորվել էր հենց խորհրդարանական ընտրությունների համար, այլ մասնակցեցինք առանձին դրանից, որևէ դժբախտություն տեղի չունեցավ։ Անցնենք ավելի ընդհանրական թեմաներին, դուք խոսքի մեջ հիշատակեցիք ընտրությունների պարագան, տեսեք այսօր ՀՀԿ-ն փորձում է օրակարգ բերել, արտահերտ ընտրություններ, երկերյան արտահերտ խորհրդարանական ընտրությունների մասն է խոսում։ Կարծում եք արդյոք, որ
թե ազգային ժողովի մակարդակում, թե գուցե նաև Երևանի ավականի մակարդակում կան նախադրյալներ արտահերտ ընտրությունների համար, տեսել եք վերջին հարցումները, հա, որ իհարկե մի քիչ պակասել է իշխանության վարկանիշը, բայց էլի բավականաչափ բարձր է։ Այո, իշխանության վարկանիշը բավականին բարձր է, եւ արտահերտ ընտրությունները այսօր ձեռնատու կլինի միայն իշխանության։ Հետևաբար մենք իշխանություն չենք, մեզ ձեռնատու չէ։ Եթե ես նայենք զուտ կուսակցության տեսակետից կամ իշխան կուսակցության դատողություններ անելու, նաև արտահերտ ընտրությունները միանշանակ ձեռնատու չեն Հայաստանի Հանրապետությանը որպես քաղաքացի, իմ եւ ձեր համար։ Ցնցումների կայմաստով եք ասում, թե լուրջ կայունության խնդիր կա, լուրջ երկրի կայունության խնդիր կա, խնդիր կա։ Պարզացան, անցած այս տարի ու կեսից ավել շրջանում Հայաստանը կայուն է եղել։ Ոչ, կայուն չի եղել Հայաստանը, որովհետև հեղափոխությունից հետո որոշակի անցումային շրջան է, անընդհատ դատավարություններ, անընդհատ լարվածություն, չեք տեսնում, որ չի հանգստանում, այս ընթացքը չի հանգստանում, այս լարվածությունը լավ բանի չի բերել։ Երկրորդ, մենք ունենք Ղարաբաղյան հիմնահարց, որը գերկարևոր հարց է, ու այս ուղղությամբ տեղի ունեցող գործընթացները էլի մեզ չի բավարարում։ Ճիշտ է, իշխանություններն ունեն ձեռքբերումներ, բազմաթիվ են դրան։ Ես այն տեսակետին չեմ, որ ձեռքբերումներ չկան։ Ոլորտալ ոլորտ կարող եմ ասել, որ ոլորտում ինչ ձեռքբերումներ կան։ Ազատ ընտրություններ, կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքար, երկարևոր բաներ են դրանք, գլոբալն եք ասում, ես կարող եմ ասենք հարկային օրենսդրության մեջ, տնտեսական դաշտում ինչ փոփոխություններ են արել, ինչ դրական արդյունքներ կան։ Նույն տնտեսական դատավարությունների հարցում այսօր իշխանությունները չեն հաղթում այդ դատարաններում, այսօր տնտեսական վեճերը, դատերը գնում են չափից ավել արդար ու ազնիվ, չկա այն հետևի կանգնած մարդը, եւ տնտեսական դատի մեջ մտնող մարդը չի մտածում, որ ինչ որ մեկը այնտեղ արդեն իր դատը որոշել է, այս շատ լուրջ բաներ են, բայց տարածաշրջանը այլ կերպ է առաջ ընթանում։ Տեսեք, Ադրբեջանը տանապ գազամուղը կառուցեց, որը բացվեց Ստամբուլում Վրաստանի ներկայությամբ, եւ Ադրբեջանն այսօր արդեն գազ է վաճառում Եվրոպա։ Այս Ադրբեջան աշխարհակաղակական գործոն է դարձել։ Ադրբեջան այսօր ոչ միայն գազ է վաճառում Եվրոպա, ինքն նաեւ էլեկտրոէներգիա է վաճառում Եվրոպա։ 99 թվականին Վրաստանի էլեկտրոէներգիայի 15%-ը վաճառում էր Հայաստան, այսօր մենք Վրաստանից էլեկտրոէներգիա ենք գնում։ Վրաստանը երկու անգամ ավելի էլեկտրոէներգիա է արտադրում, քան Հայաստանը։ Մենք հետ ենք մնացել։ Վրաստանում եկող տարի Քութայիսի քաղաքում բացվելու է Մյունխենի տեխնոլոգիական ինստիտուտի հետ համատեղ ուսանողական կենտրոն։ Ուսանողական քաղաք։ Դու պատկերացնում ես, այդ ինչ է։ Այս փաստերը, որ դուք թվարկում եք, իշխանությունների դեմ է խոսում, այսինքն գործունեության ոչ թե կողմ։ Ես իշխանությունների դեմ չեմ խոսում։ Չէ, այդ փաստերը ասացի։ Իշխանությունների իմ ընկերներն են։ Ես իշխանություններին բարի կամենալով ուղություններ եմ ցույց տալիս։ Ես ուզում եմ, ես շատ հարգում եմ այսօրվա նոր տեխնոլոգիաների եւ արդյունաբերության նախարարին։ Համարում եմ շատ գիտակից մարդ, իր գործը լավ իմացող մարդ, բայց ես ուզում եմ, որ ինքը ոչ թե այսօրվա տարին փակելու ամփոփիչ տարեվերջին հարցազրույցը տալուց ներկայացնի թվերը, այն զարգացումները, ինչը որ կա IT ոլորտը եւ այլը։ Լավ, IT ոլորտում աշխատում է 6000 մարդ, թող աշխատի եւս 16000 մարդ, դառնա ողջ հայ ժողովուրդը չի դառնալու IT ոլորտում աշխատող ու տանը նստած մեր կանայք կամ տատիկները ծրագիր գրեն, վաճառեն Չինաստանին ու Հնդկաստանին։ Արդյունաբերական լուրջ ձեռնարկություններ, հիմքեր է դնել պետք։ Մենք ուզում ենք, որ այո, գիտելիք վաճառենք։ Ես միանշանակ կիսում եմ Նիկոլ Փաշինյանի այդ միտքը։ Աշխարհում ամենաթանկ բանը գիտելիքն է, բայց գիտելիքը ապրանք է, որը պիտի արտադրես։ Իսկ ցանկացած ապրանք արտադրելու համար նախնական կապիտալ ներդրում է ուզում։ Որևէ մեկը չի բերում այս փողտա, որ մենք գիտելիք արտադրենք 10 տարի կամ 5 տարի հետոյի համար։ Այդ փողը մենք ինքներս պիտի աշխատենք։
Պարոն Սարգսյան, իսկ ինչ իբրև Հայաստանի նախկին վարչապետ, ինչպես է գնահատում այն հայտարարությունը, որ դեկտեմբերի 12-ին կառավարության նիստում հանդես եկավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հայտարարելով, որ Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարը տեղի ունենում իհեճուկս պետական կառավարման համակարգի ու մնացածը չմեջբերեմ, բավական ծավալուն բան, բայց գլխավորը հետևյալն էր, որ ողջ պետական համակարգը հեղափոխությանը դիմադրում է և ես այդ դիմադրությունը ջարդելու եմ, չկա ուրիշ տարբերակ։ Տեսեք, սա շատ եղան գնահատականներ, որ ինքը նոր թիրախ է իր համար գտել, բայց ձեր գնահատմամբ իրականում կատ նման դիմադրություն։ Ես նախ ուզում եմ այդտեղ տեսնել դրականը։ Դրականը ինչ առումով, այն վարչապետը, ով համարում է, որ իր թիմը կատարյալ է ու ամեն ինչ լավ է գնում, անելու բան չունի։ Այսինքն վարչապետը համարում է, որ իր կառավարությունը այնպես չի աշխատում, ինչպիսին ինքն է ուզում։ Այդպես համարել են բոլոր վարչապետները և Նիկոլ Փաշինյանը բացառություն չի։ Ուղղակի այն ժամանակները նկարահանում էին կառավարության նիստերը 10 րոպե ու դուրս էին գալիս, հիմի ամբողջությամբ են նկարահանում։ Ես կողմ եմ, որ էլի 15 րոպե նկարահանեն ու նոր ու դուրս գան, որովհետև կառավարության աշխատանքը ազգային ժողովի աշխատանքի հետ չփոթելու չի։ Այնտեղ կանոնակարգը ուրիշ բանում է և պիտի թողեն, որ այդ մարդիկ աշխատեն։ Թափանցիկության հաշվետվողականության Խնդիրը թափանցիկության ու հաշվետվողականությանը չէ, որտեղ կառավարության նիստ մտած ծրագիրը շահագրգիր բոլոր կողմերը ռեզալյուցիա են դնում, ստորագրություն են դնում, իրենք համաձայն են, թե ոչ, եթե համաձայն չլինող նախարարությունների թիվն ավելին է, կամ դա կոնկրետ գերատեսչության շահերից չի բխում, վարչապետը պարտավոր է իր մոտ մի քանի անգամ խորհրդակցություններ անցկացնել, պարզել, թե ինչն է խանգարում, որից հետո նոր բերել կառավարության նիստի։ Տեսեք, մեր մոտ, ասենք, այդ առումով հակադրություններ լինում է։ Առողջապահության նախարարությունը առողջապահության ապահովագրության մասին տեսակետ է հայտնում։ Ֆինանսների նախարարությունը ամբողջությամբ դրան դեմ է դուրս գալիս։ Վարչապետն էլ ողջունում է առողջապահության նախարարի նախաձեռնողականություն, այդպիսի բան չպետք է լինի։ Պարոն Սարգսյան, ես ուղղակի ուզում եմ հիշեցնել ձեր նախկին փաստարկի հետ կապված, որ երբ որ ժամանակին Դավիթ Հարությունյանը, հա, այդ նախաձեռնությունը բերեց կառավարության նիստերը փակելու վերաբերյալ, չլուսաբանելու, որքան քննադատության ինքը արժանացավ, դուք փաստորեն համարում եք, որ ճիշտ աշխատանքային մթնոլորտը դա է։ Այո, ես այն ժամանակ էլ երկդաշինքում ասել եմ, որ ճիշտ աշխատանքային մթնոլորտը դա է, որ կառավարության աշխատելավոճը ու ազգային ժողովի աշխատելավոճը, որտեղ օրենքներ են ընդունվում, բացարձակ տարբեր են, այստեղ քննարկում է։ Այս քննարկումների արդյունքը կառավարության մամուլի բաժինը կարող է ամբողջությամբ ներկայացնել, իսկ բանավեճը պիտի թողեն, որ տեղի ունենա, պիտի նախարարները իրար հետ վիճեն տվյալ պահին։ Բայց տեսախցիկների առկայությունը չի խանգարում իրենց վիճել։ Խանգարում է։ Դավիթ Անանյանը և Ջանջուղազյանը վերջին նիստում, գիտեք, էկրանների առաջ աշխատում են, այդ մարդկանցից շատ-շատ իմ ընկերներն են, և ես տեսնում եմ, երբ են աշխատում, երբ չեն աշխատում։ Անդրադառնալով այն հարցին, որ Նիկոլ Փաշինյանը թիրախ ընտրեց, թե թիրախ չընտրեց, ասելով, որ հակադրվում են իրեն, պիտի այս առումով ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի ձևավորած կառավարությունը իր կառուցվածքային մոդելով ես ժամանակին ասել եմ, որ դանդախաշարժ մոդել է լինելու, և այն օգուտները, ինչը որ գալու են մարդկանց կրճատելով կամ նախարարությունները կրճատելով, կառուցվածքի առումով եմ ասում, դրանց տված վնասը լինելու է ժամանակի մեջ։ Իսկ հիմա ամենակարևոր, ամենաթանկ բանը ժամանակն է, երբ մարդը պետության պատասխանին սպասում է ամիսներով, այդ լուրջ հիասթափություն է։ Այսինքն այսօր, եթե մի նախարարը ղեկավարում է տասնյակ ոլորտներ ու պիտի սպասեն այդ մարդիկ, որ այդ թուղթը մինչև հասնի նախարարին ու նախարարը ստորագրի, այդ բյուրոկրատիան խանգարում է ու արդյունք է ստացվում, թե գործը չարեցին։ Երկրորդ բանը, որ ոչ թե կուզենայի խորհուրդ, կուզենայի, որ Նիկոլ Փաշինյանը ավելի կոնկրետ ասեր, որ հարցերում է սաբոտաժը։ Այսինքն բացի այն, որ կոռուպցիայի դեմ ենք պայքարում, բացի այն, որ իրեն անհրաժեշտ տեղեկատվությունը չեն տալիս և ինքը չի կարողանում իմանալ, թե տնտեսության վիճակը ինչպիսին է, թե ինչ է պետք անել, և բացի այն, որ իր մասին ինքը խոսեց, որ ռազմավարություններ են ուղարկում, որ ասեց, ոնց որ դպրոցականներ գրած լինեն, իդեպ սա ասվում է մարդ, որը լուծարեց այդ տեսակ հենց ռազմավարություններ մշակող հատուկ Նիկոլ Փաշինյանը, եթե ասեր, որ
իմ կառավարությունը խնդիր է դրել, որ 10 տարի հետո Հայաստանի Հանրապետությունում գեսերի քանակը պիտի ավելանա եւ նոր էլեկտրո ատոմակայան կառուցվի կամ այլընտրանքային էներգիայի կազմակերպություններ ձևավորեն, որի արդյունքում էլեկտրոէներգիայի գինը պիտի երկու անգամ էժանանա կամ դառնա Վրաստանից էժան։ Ու ասել ես ոլորտում հանձնարարությունները տվել եմ ու չեն կատարում։ Ես կլներ շատ ավելի ճիշտ ու ես հասկանայի։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, որ ծրագրերի մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, որը ինքը դրել է, որ կատարեն, բացի կոռուպցիայի դեմ պայքարելու ծրագրից։ Որ ծրագրի մասին է խոսում, որը ինքը դրել է, որ կառավարությունը կատարի ու կառավարությունը այդ չի կատարում, դրա համար ինքը դժգոհում է։ Այս դեպքում արդեն կնայենք, եթե տրանսպորտի հետ կապված է, հյուսիս հարավի հետ կապված, ինչի գեր կարևոր ծրագիր է, առաջնային է, ու այստեղ որոշակի սաբոտաժ է գնում, միանշանակ փոխել է պետք։ Եթե ռազմամարտունաբերական ոլորտի հետ է կապված, այստեղ շատ լուրջ խնդիրներ կան։ Եվ տեղյակ մարդիկ էլ շատ չեն, ու այստեղ շաբոտաժ է գնում ու ուշանում է, միանշանակ պատժելի է, մարդկանցից ազատվել է պետք։ Ու այս առումով բազմաթիվ բաներ, բայց այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանը ամբողջ գործընթացը վերցրել է իր ձեռքը, ցանկացած հարցում ինքն է։ Ես մի անգամ ասել եմ, որ Սերժ Սարգսյանը չունի պահեստայինների նստարան, ու Սերժ Սարգսյանի իրավահաջորդը Սերժ Սարգսյանն է։ Ազգային ժողովում այդպիսի ելույթ եմ ունեցել Սերժ Սարգսյանի ներկայությամբ։ Անվտանգության ավանդույթները շարունակվում են։ Տեսեք, իսկապես այդպես է դուրս գալիս, ցավոք այդպես է դուրս գալիս։ Գնահատականն է այդպիսին։ Ու ինչու է այդպես, որովհետև ասենք աղբի մեքենայի հետևի կախված լաթից վերջացած հին մեքենաների կմախքները ու շինարարների թափած զիբիլի մասին խոսում է վարչապետ, ես հասկանում եմ, ճանաչում եմ Նիկոլ Փաշինյանին, գիտեմ, որ ինքը թևավոր մտքերի, ճկուն ասույթների գեներատոր է, բայց Նիկոլ ջան, այդ ամեն ինչի չի, որ դու պիտի ասես, թիմում այդքան մարդիկ ունես, այդ թիմի մարդկանց, կառավարության մարդկանց, քո այդ գեներացված մտքերի ստուր, թող իրենք զբաղվեն, թող իրենք ասեն, թող իրենք ճանաչելի դառնան, հակառակ դեպքում դուրս է գալիս ու այդ շատ վտանգավոր է, այդ շատ վտանգավոր է, որ ամեն ինչի պատասխանատուն մի մարդն է, ու հասարակությունը ամեն ինչը վերջի վերջո գալի մի մարդուց է ուզում։ Դու գիտեք ինչքան մարդ է մոտենում ինձ ու ասում է, կարող ես Նիկոլ Փաշինյանին ասել, որ ես ինչ բանն եսպես կամ, կարող ես այնպես անել, որ Նիկոլ Փաշինյանի հետ մի հատ ինձ ընդունի լսի։ Դրանց մեջ շատ խելոք մարդիկ կան նաև, շատ պիտանի մարդիկ։ Եվ գիտեք, այդ խնդիրները լուծել է պետք։ Այդ խնդիրները, քանի որ համապատասխան գերատեսչությունները չեն աշխատում այն արագությամբ, ինչը այսօրվա կառավարության կառուցվածքի մեջ է, նախարարությունների այս քանակի, այս սուպեր նախարարությունների մակարդակում, այդ նախարարները չեն հասցնում, ուղղակի չեն հասցնում, որ ուզեն էլ չեն կարող, ստիպված մարդիկ գնում են այնտեղ։ Երկու տարբերակից ուղղակի ուզում եմ վերջնականապես հստակեցնենք։ Տեսեք, մի կողմից ասում են, որ այ հիմա սպասում կա, որ կարող է կադրային ջարդ հետևի սրան, որ կազատվեն փորձառու կադրերից եւ դրանց տեղը կգան մարդիկ, ովքեր ուղղակի իրենց հետ քայլել են, այս մի տարբերակը, եւ երկրորդը, որ հակառակ է, պետք է ջարդել կարծրացած պետական համակարգը եւ բերել ստեղծարար գաղափարներ կրող երիտասարդների, որոնք նոր շունչ կհաղորդեն մեր կառավարման համակարգից։ Այս երկուսից ո՞րն է ձեզ առավել ճշգրիտ թվում։ Ես ընդհանրապես տարիքային ռասիզմին, սեռական ռասիզմին, որևէ խտրականության դեմ եմ։ Մարդու արժեքը չեն չափում տարիքով։ Սախրովը, երբ որ նստած էր իր աթոռին ու ոտքի չկանգնեց, 74 տարեկան էր, բայց ինքը դրանց միջի ամենաազատ ու ամենաառաջադեմ մարդն էր։ Այդ ամբողջ սովետական միության այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, 800 հոգի էր, այդ պալիտբյուրոյի համագումարին մասնակիցները, մենակ ինքը նստած մնաց։ Այսինքն խնդիր այս հարթության մեջ չի, նման մտածող մարդիկ պարզունակ մարդիկ են, ու խնդիրը այդ հարթությունով բաժանել պետք չի։ Այստեղ լուրջ պրոբլեմ կա, ու ես կուզենամ, որ իշխանությունը առավել եւս Նիկոլ Փաշինյանը խորանա դրանում։ Խնդիրը հետեւյալում է. այն մարդիկ, չինովնիկական այն թիմը, չինովնիկ ասելով ես դրական իմաստ եմ դնում դրա մեջ, ես երբեք չեմ համարել, որ կոնկրետ մարդը, որ իր գործն է անում, տիրապետում է այդ գործին 20 տարի, ինքը վատ մարդ է, որ այդ նույն գործին է մնացել, բացարձակ այդտեղ խնդիր չեմ տեսնում, աշխարհի բոլոր երկրներում է այդպես, ու բանիմաց ու փորձ ունեցող մարդկանց գնահատում են, ոչ թե իրենց մեղադրում։ Այս մարդկանց, քանի որ հների հետ աշխատել են,
սրանք միջին ուղակներում են, սրանք ուզել են, որ փոփոխություն լինի, սրանք տեսել են ինչ որ կատարվում է, այս մարդիկ ապրել են աշխատավարձով, այս մարդիկ փորձել են ինչ որ բան դնեն ու իրենք ուրախացել են, ծնծացել են այն օրը, երբ որ այս երկրում իշխանություն փոխվեց, հեղափոխություն տեղի ունեցավ։ Հիմա այս նորերը որ եկել են, իրենց նոր ղեկավարներով, իրենց հետ բերած նոր մարդկանցով, սրանց նայում են հին, չեն վստահում այս մարդկանց։ Ցանկացած բանում ասում են դու քների հետ եք, դուք եւ այն եք, դուք եւ այն եք։ Իրենք այդ մարդկանց կոռումպացված ռեժիմի մաս է։ Այ կոկորիկ կոռումպացված ռեժիմի մաս է։ Իրենք այդ մարդկանց անուղակի մղում են հների դաշտ։ Այդ մարդիկ էլ սկսում են ասել, նախկին իշխանությունը, որ այս ձևեր, այն ձևեր, այն ձևեր, միևնույն է ձեզանից լավներ։ Իրենք էլ ասում են, հա, դուք նախկին իշխանության ժամանակ ավելի կոմֆորտ էիք զգում։ Այս բանավեճը ամբողջ Հայաստանով մեկ է։ Այս մենակ միայն ավականունիստում չի, այս բանավեճը կա, այս բանավեճին լուծում տալ է պետք, չգիտեմ լայվով է լուծում տալ պետք, հոգեբաններով է լուծում տալ պետք, բայց սա լուրջ խնդիր է, այս ժամանակի շուտ բոլորը սկսել են ինչ-որ նախընտրական գործընթացներ, դեռ 4 տարի կա, մի վրազեք, խնդիր չի, կհասցնեք, գեր նպատակ չի ազգային ժողովի պատգամավոր դառնալ կամ իշխանության մաս դառնալ։ Պարոն Սարգսյան, եւ ամփոփելով մեր զրույցի այս թեմայով, համարում եք արդյոք, որ վարչապետը հստակ ձևակերպել եւ պետական ապարատի առջեւ դրել է լուրջ խնդիրներ, թե ինչ փոփոխություններ պետք է իրականացնել եւ այսօր կարող է իրավամբ դժգոհել, որ այդ իր բարեփոխումների ծրագիրը դիմադրության է հանդիպում։ Միանշանակ կարծում եմ այո, ուրիշ խնդիր, որ ես այդ ձևակերպումների մեջ որոշակի փոփոխությունների կարիք եմ տեսնում։ Նորից անդրադառնալով այսօրվա արդյունաբերության ու նոր տեխնոլոգիաների նախարարի Մամուլի Ասուլիսին, պիտի ասեմ, որ եթե մենք ապրեինք կենտրոնական Եվրոպայում, բաց սահմաններով եւ այլ եւ այլ, այն թվերը, այն ցուցանիշները, այն տեմպերը, ինչի մասին խոսում էր ինքը, ես ուղղակի այս կառավարությանը կասեի բրավո։ Եվրոպայում կարող ես զարգանալ բոլոր ուղություններով, փորձել բոլոր ուղություններին հնարավորություն տալ։ Հայաստանը այդ երկիրը չի։ Հայաստանի սահմանների 80%-ը փակ են եւ մենք պիտի առաջնահերթություններ նշենք։ Մենք պիտի ասենք, թե որտեղից է սկսվում այն գումարը նախնական, որից մենք պիտի տեղից փոխվենք։ Այստեղ մենք պիտի զողողությունների գնանք։ Ոչ միայն սահմանին կանգնած զինվորը պիտի զողողությունների գնա։ Մենք պիտի զողողությունների գնանք, որ այդ սահմանին կանգնած զինվորը կարողանա այդ սահմանը պահել արժանի զենք զինատեսակով ու արժանի ինժեներական կառուցվածքներով։ Եվ վերջին հարցի արկե մեր այս զրույցի բլիովին համատեքստից դուրս էր, բայց չեմ կարող այդ մասին չհարցել, հարցնել, այսօր հայտնի դարձավ, որ հոկտեմբերի 27-ի գործով զոհված Յուրի Բաղշյանի այրին Անահիտ Բաղշյանը պատրաստվում է միջնորդությամբ դիմել գլխավոր դատախազություն, պահանջելով վերացնել հոկտեմբերի 27-ի գործից անջատված մասի կարճման որոշումը եւ սկսել նոր քննություն։ Դուք ժամանակին դեմ եք արտահայտվել այսօրվա Հայաստանի պայմաններում այս գործի վերաբացմանը, բայց հիմա ուղղակի ուզում եմ լսել, դուք այս քայլի առումով իր կողքին կլինեք թե ոչ։ Գիտեք, ես շատ-շատ հարգում եմ Յուրի Բաղշյանին ու իրեն որպես խորհրդարանականի կերպարի լավագույն մոդել եմ համարում, ումով պիտի դասսիրակվի հայ խորհրդարանականը, հայ պատգամավորը։ Շատ սիրում եմ Անահիտ Բաղշյանին, ամեն ինչի համար, իդե տանկանխատեսելության համար։ Միանշանակ աջակցելու եմ Անահիտ Բաղշյանին ամեն ինչով, ինչով կարող եմ, բայց եթե նաև մնում եմ իմ տեսակետին, որ քանի որ երկրում դեռ դատական համակարգի բարեփոխումների գործընթաց է, դեռ նույնիսկ սահմանադրական դատարանի այդ խնդիրներն ամբողջությամբ լուծված չեն, երբ հանրությունը վստահություն չունի դատական որոշումների առումով եւ ցանկացած դատական որոշում վեճի խնդիր է դառնում, ու քաղաքական այս իրավիճակում, երբ որ քաղաքական դատավարությունների կամ քաղաքական ենթատեքստ ունեցող դատավարությունների կամ քաղաքական անձանց դատավարությունների, այսպես ասեմ, որ քանակն այնքան շատ է, որ քնչական դատախազական խմբերը չեն հասցնում ամբողջությամբ խորանալ, մտնել մի հատ էլ, ասենք, հոկտեմբերի 27-ի գործի բացահայտման նախաքննական փուլ փորձել է տանելը, համարում եմ սխալ ու ճիշտ, որտեվ միանշանակ կասկած չունեմ։ Սխալ ու ճիշտ, համարում եմ սխալ, որովհետև կներեք, որովհետև կարծում եմ, որ դա միանշանակ շահարկվելու է, կարծում եմ, որ
նորից քաղաքական երանգ է տրվելու այդ դատավարությանը, ինչը նախկինում տեղի է ունեցել ու որի պատճառով է, որ այսօր այդ դատավարությունը, այդ նախկին եղած դատավարությունը վստահություն չի ներշնչում, այսօր էլ քաղաքական է սփուլում, ինքը նույն երանգներն է ստանալու, այդ օգտագործվելու է տարբեր թևերի կողմից, որի կողմնակիցը ես չեմ միանշանակ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։